Օդի ջրի նման։ Փակեց, ուզածս եղավ, արա վերջապես 165 դոլարի տակ 6100 դոլար։ Արա այսի պտի նկարվինք, ես շատ սիրունը։ Արա լավ ես, ինչ արիր դու, ընկեր, համարյա full էկրան ձմերուկ, ընկեր, շատ իդեալ համակարգ էր էսի։ Այ էսի բեսամ սրտովս էր։ Ես մտածում էի արդեն դուրս գամ, որտեղ 6000 էր նայեք բալանսը, ասի գոնե 6-ից դուրս գամ, բայց 5.6 մխեց։ Ռեսկի չհելնենք, էլի մեկ է սկսի ուտել։ Էս էլ վատը չէր, 1400 դոլար կոլեկտոր արեց, ոչ թե վատը չէր, էլ շատ լավն էր։ Անցել է ընդամենը մի րոպե, մտել ենք 500 դոլար, ունենք 2000 դոլար։ Սփինից 1000 դոլար է տալի, բայց կոլեկտոր կոպեկ չի տալի։ 502 էլի հարց չկա, 1006 այսի արդեն խելքին մոտիկ էր, 3000 դոլար ելանք, 3 անգամ շատացրինք փողը։ Հիմա մնում է այս նույն տեմպերով շարունակենք։ 1005 էստեղ, ելանք 4000։ Մխի էլի, բրատ, դե մի հատ մխի։ Հոգեկանս խանգարվավ արդեն։ Վերջապես, արա, արա դե 78-ի տակ իհարկե, բայց վերջապես եղավ ընկեր ուզածս 7-երը կպավ։ Արա խի էսի դու են 200-300 դոլարի տակ չէիր անում, 2500 դոլար։ Ըստ ընդամենը 9 հատիկ սիմվոլ ա, դիր էլի։ Ու 7-երը ցանկալի ա, խի չէ որ։ Արա 3000 դոլար, 7-երի անունը տվի կպավ ընկեր, չկա սենց բան, շատ լավն էր։ 4300, ժողովուրդ, 4 անգամ փողը շատացրինք։ Արդեն շատ լավ է։ Դոլար խաղամ, մնում ա չկրվեմ էլի իմ էս քայլի երեսից։ 3600 խնձորներով շատ լավն ա, ընկեր։ 7-երի չափ փող տվեց։ 7400 դոլար, այ, այ ընկեր, էսի արդեն շատ լավ հաղթանակ է։ Աշտը չարժի։ Հանելու տեղը պտի իջացվի բեթը, բայց դե քանի խաղում ա, եկեք հլես պահից օգտվենք, էլի ժողովուրդ։ Քանի դեռ շտոտը շունչ կա խաղի մեջ, եկեք օգտվենք։ Եղավ։ Իմ երեսից, բնականաբար։ Ոնց չենք տենա, այսօր մենք այդ 3.6-ը լավն էր, փրկիր, բեսամ փրկեց ժողովուրդ։ Բայց ինձ ահավոր հետաքրքիր ա, խի ինքը չի խաղում 27 վինսերը։ 3 հատ դաբլեց, 1000 դոլար, լավն ես։ 3 հատ, այսի вообще լավն ես, 5.7։ Արա հետ բերիր, ընկեր, չեմ հավատում։ Էսի մորթեց։ Ասիլը։ 1003 ապելսինով։ Հետաքրքիր է։ 1004 էստեղ լիմոնով էլի։ Հելանք էլի 7 ու քանիս։ Փաստորեն դեռ չի մեռել։ Shining Crown, որ այդքան սիրում ենք, 1008 ստեից, աստղերով եւ սալորներով հանդերձ 8.7։ 10,000 կարա ձգի էս խաղը, вообще էս տեմպերով հանգիստ կարա ձգի, շատ հանգիստ կարա ձգի։ Իր այս խաղը հիմա որ նայում եմ, հանգիստ կարա հանի 10,000։ Այ լավն է իր։ Էսի էլ ոչինչ, 300 դոլար էլ է դաբլից, 25 դոլարի տակ շատ լավ է։ Իա, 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 էս ի՞շ մի։ Մի քանի սփին 80-ով։ 1008, լավն ես, ուզածս եղավ ժողովուրդ։ Ու կարողանաք մասնակցել ու այդ դեպքում կարաք օգտվեք ամենօրյա բոնուս միավոր Vcoin-ների ակցիայից, հավաքում եք Vcoin-ները ամեն օր անվճար եւ վերջում փոխանակում վաուչերի, այսինքն գումարի հետ։ Ինչքան շատ Vcoin հավաքեք, այդքան շատ գումար է վերջում կարաք փոխանակեք, վատ բան չկպավ։ Դեպիցս կրկնակի շատ բան կպավ, 2000 դոլար, լավն ես։ Մի խոսքով Vcoin-ների պայմանը հասկացաք, հավաքում եք անվճար Telegram-ում ամեն օր, վերջում փոխանակում վաուչերի, այսինքն գումարի հետ։ Շատ հավաքի, շատ ետ կփոխես, քիչ քչի։ Մի հատ է 1000 դոլար, մի հատ է դեպոզիտ։ Սարա ջան, ընկեր, ոնց որ լավ ենք սկսում։ 4.4 արդեն ժողովուրդ։ 4 անգամ շատացրել ենք փողը։ Մետրոյի խաղային կայքի օրիգինալ լինքը եւ մնացած բոլոր խաղային կայքերի օրիգինալ լինքերը, որտեղ որ ես խաղում եմ, եթե ձեզ հետաքրքիր է, կարաք գտնեք zvanokslot.am կայքում։ 45 դոլար եկեք խաղանք։ 3.3, համարյա full էկրան, այս մի հատիկ վիշնեն չլիներ, շատ լավ կլիներ։ 7000 ելանք ժողովուրդ, բայց որ 7000-ը կրվցնես, արդեն շատ ցավոտ կլինի, գիտես չէ։ Լավն ես, լավն ես, երկու լինիան մաքուր գնաց, 3600 դոլար, շատ լավն էր, 75 դոլար բեթի տակ։ 8.5 բալանս։ Հələ որ լավ է։ Հələ որ եկեք պրոստը շարունակենք խաղալը։ Այս вообще ահավոր բոմբա, 1400 T-ից։ Ընկեր 10000 ձեքի էլի, այսօր 10000 տենանք։ Քանի օր է շտոտը չենք տենում 10000։ Արա էլի համարյա full էկրան, խիա համարյա էս full էկրանները լինում, 6000 դոլար ընկեր, արա ինչ լավն ես դու, մա, բրավո, 100 սուպերոտ, արա շատ լավն է։ 1004 էլ։ Դե քանի իդեալական խաղում է իջացնենք, ինչ անենք, խի իջացնենք, եթե սենց խաղում է հիմա։ Իմաստ կա իջացնելու, եթե ինքը լավ խաղում է։ Ոսկի լինա ինչ անում, 15000 դոլար հելանք։ 15 անգամ փողը շատացրել եմ, ընկեր։ Քանի խաղում է, պետք է էս պահից օգտվենք։ Որ այսի չի կարա չնկարվի, ընկեր։ Սի պրոստը չի կարա չնկարվի, 8000 դոլար ձմերուկի տակի երկու լինիա, վերևինն էլ։ 1007 ձմերուկները գնաց։ Հետաքրքիր է արդեն, 1003 էր, չէ՞ դեպ է եղել, տոլի 1004, 300 ունենք։ Ընկեր, մի հատ 7-երը խաղա էլի, 3 հատ թուփ ու 7-եր։ 2000 դոլար խաղաց։ Իհարկե 3 հատ թուփով չխաղաց ու վերևի 7-ն է չդրեց, որ տոշնի լինիան գնա, բայց 2000 դոլար տվեց։ Ինձ հիմա 7-երն ա պետք որ դզվեմ։ Օդի ջրի նման։ Փագեց, ուզածս եղավ, արա վերջապես 165 դոլարի տակ, 6100 դոլար։ Արա այսի պտի նկարվին, ես շատ սիրունը։ Արա լավ ես, ինչ արիր դու, ընկեր, համարյա full էկրան ձմերուկ, ընկեր, շատ իդեալ համակարգ էր էսի։ Այ էսի բեսամ սրտովս էր։ Ես մտածում էի արդեն դուրս գամ, որտեղ 6000 էր նայեք բալանսը, ասի գոնե 6-ից դուրս գամ, բայց 5.6 մխեց։ Այստեղ իդեալական է, 11000 դոլար բալանս։ Լավ, էսի մոր լաքի վիլդեն, ուր ա մոր, հա, մի հատիկ, լավ, 3000 դոլար, լավ, լավ, փարատիր մեղքերդ, փարատիր, լավն ես, տենում ես այդ թփերը։ Դրեց, ձմերուկները գնաց 2700, հա, էն մեկից վատ էր, էնի 40-ի տակ ավելի շատ տվեց, բայց էլի համաձայն եմ, որովհետև 5.4 դառավ բալանսը, արդեն վատ չի, արդեն խելքը գլխին պլյուս է էսի։ Մնում է մի քիչ էլ դաբավ կանես, որ ամրապնդենք մենք էս փողը, թե չէ նենց է էլի իջնում եմ։